Run. Սուկ ես անասուն։ Ես ինչ ես անում, այ տղա։ Լավ, ապեր, ես գնամ։ Ուր ես գնում, հով ջան։ Սպասի մի բաժակ արաք խմենք, գնաս։ Չէ, ինչ արաղ, ապեր, ես արաղ չեմ խմում։ Մաքսիմում վիսկի։ Հա, հարց չկա։ Վիսկի խմում։ Դե տենց չէ, ես կոլայով սառուցով բացած sense թունդ է։ Հա, կոլա, սառույց։ Ապեր, չեմ կարա էլի, լյարդի խնդիր ունեմ։ Հիմա այնպես թեթև կոկտեյլներ եմ խմում հազարից մեկ։ Թեթև կոկտեյլներ։ Ես սիրում եմ տենց տեղում բարմենը սարքի։ Թող սարքի։ Ապեր, դե ստեղ հարմար չի, ոնց ասեմ, պլյաժներ ուրիշ բան, աղջիկներ, բան։ Հա, բաբա։ Ապեր, հետ բեր, հետ բեր։ Արոշում չեմ ուզում խմեմ, ինչ ես կպել։ Ընկերուհուս պիտի տենամ։ Հա տես։ Յանք։ Լսի, մաման կջղայնանա, որ իմանա հանդիպել ենք, ինքը դեմ է։ Ոնց դեմ է։ Մորքուր դեմ ես։ Բարև ձեզ։ Բարև։ Անցնում էի, նկատեցի, ասի մոտենամ, կուզեք բացեմ։ Ինչի մտածում եք, ես թույլ եմ։ Մտածում եք, կինը թույլ է, ակա։ Ոչ, կինը ուժեղ է։ Կինն է ուժը։ Մենք առանց ձեզ լավ էլ գլուխ ենք հանում։ Լավ։ Կներեք ինձ, ես գնամ։ Մի րոպե։ Բա հաշիվը ով պիտի փակի։ Չեմ հասկանում, նորմալ տղամարդ չի մնացել։ Բարի օր, ապեր։ Բարև ձեզ։ Էս մալից ես հարազատ։ Այո, այստեղ եմ բնակվում, ես Բաքվում։ Կարային գիտես։ Կարային, իհարկե։ Ինչ ձևի աղջիկ է։ Ինչ ձևի, այդպես միջահասակ, օվալ դեմքով, փոքրիկ ականջներով։ Ասի էլ, հարցնում եմ ինչ ձևի ապրած ունի։ Ախ, ապրած, նա ծնվել է 2000-ականների սկզբին, վաճառականի ընտանիքում, նախնական կրթությունը ստացել է։ Ստոպ հլը, ստոպ, ապա էդ չեմ ասում։ Դու ինձ են ասա, ընկեր ունեցել, հա։ Ընկեր շատ, իհարկե, ընկեր Դանելյանը, ընկեր Կարապետյանը, ընկեր Մուսայելյանը։ Այ, արա, հենց դու պետք ինձ ռաստ գայիր։ Բա դու որտեղից այդ աղջկա մասին այդքան բան գիտես։ Ոնց, արդեն մեկ տարուց ավել է Կարան իմ կինն է, եղբայր։ Այ, քեզ բան, լավ բան չասիր, լավ բան չասիր։ Կարճկա, սիրելիս, եկա։ Գնանք, էս որձ առանձնյակը քեզնով էր հետաքրքրվում ի դեպ։ Привет։ Բարև։ Մի տեսակ ես։ Ես honestly չեմ հասկանում why you're acting like this։ Ես literally քեզ գրեցի, որ busy եմ, բայց դու still գրում էիր։ Like every 5 minutes։ Դա արդեն մի քիչ red flag է, հասկանում ես։ Like relax։ Ամեն ինչ դրամա սարքելը ահավոր cringe է։ Ես քեզ չեմ կարա full time explain անեմ, թե ուր եմ, ում հետ, ինչի համար։ Դա արդեն controlling vibes է։ So please, քեզ այդքան տարօրինակ մի պահի, okay? Յա, Անջան։ Բարև Հով ջան, ո՞նց ես։ Ավ ախպերս, դու ո՞նց ես։ Ծանոթացի ընկերուհիս է Հով։ Շատ հաճելի է, Հովհաննես։ Իմ արջուկը այսօր խոստացել են ինձ տանել մոլ, բայց չտարավ։ Դրա համար ես իրանից նեղացել եմ, որովհետև ես իրա մուկիկն եմ, ու երբ որ ինքը ինձ ինչ-որ բան խոսք ա տալի, պիտի անի, չէ՞ արջուկ։ Հետո Անջան, ուրիշ ինչ կա, նորմալ է սա։ Սենց էլի Հով ջան, դու ասա, բրատ։ Լավ, հարկ ասում, ախպեր ջան։ Այնպես ձախ ենք անում, ես տունն եմ։ Կամաց արա, ոչխար արա, այս սով էր արա։ Հայ, ես քույն, կյանքս լավ ես դու։ Հա, կյանքս լավ։ Всё, Հով ջան։ Ապրես ախպերս, շատ լավ է, մերսի։ Դե գնացի ես։ Սպասի, բա փողը։ Ինչ փող, ախպեր, փող չեմ տալի։ Ոնց չես տալիս։ Հա, տենց կտրե պրծել ես, ինչ պիտի անես, ու հետ չես կարելու մազերս։ Համբալի մեկը։ ասաս, ասում եմ քշել առաջի կուպլետը, ինքերը բաց է, ոնց որ կաբրե Հալաբյան էլի։ Տաքսի քշելու համար Հալաբյան։ Հոգեբան առնվազն որ օրվա կեսին Ժուրի մարդ ասես է Տղան ասում եմ մեզ պետք չի ձեր 2 կապեկը, թողեք աշխատենք։ Ոչ, ոչ։ Ոչ, ոչ, նորմալ է։ Հազար ներողություն փոսեր դրա համար, քուրս։ Ոչ, ոչ։ Հաստատ նորմալ է։ Ես երազել դառնալ տաքսու շոֆեր։ Էս է իմ արվեստը, էս է իմ կինոթատրոնը, առավոտ իմ ֆիլմում պատրաստում Run.